Ողջույն։ Երևան թդել լրատվական վերլուծական կայքի եթերում խոսքի ազատություն հաղորդումն է։ Ես Սևակ Հակոբյանն եմ, իմ հյուրն է պետական ռազմական գործիչ Աշոտ Մինասյան։ Բարձրաց պան Մինասյան։ Շնորհակալ եմ հարցազրույցի լավերն ընդունելու համար։ Պան Մինասյան, այսօրվա ամենալուրջ թեմաներից մեկը բնականաբար կորոնավիրուսն է, որը շատ է անհանգստացնում, ասում են կայունանում է վիճակը, շուտով մենք այդ բանն ենք նկատում, որ պետք է կայունանա, բայց անընդհատ էլի թվերը շատանում են, այսօր արդեն 600-ը էլի անցել էր։ Իշխանությունն էլ մեղադրում է նախկիններին կորոնավիրուսի մեջ, չես հասկանում ինչի համար։ Ինչ իրավիճակում է այսօր, արդյոք տիրապետում են խնդրին իշխանությունը։ Նախ ասեմ, հետևյալ շատ ցավալի է, որ կողքի երկրները, որոնք արդեն հաղթահարել են այդ խնդիրը, այսօր մեր երկիրը գտնվում է ավելի ծանր վիճակում եւ կարծես թե թվերը օր-օրի բարձրանում է այդ թվերը։ Ես կարող եմ երկու բան ասել, կամ տեղում չէ առողջապահության նախարարը, կամ տեղում չէ պարետը, որի որոշումները չի կատարվում, կամ անվստահությունը այսօր գործող իշխանության հանդեպ։ Մարդիկ չեն կարողանում որ կամ չեն ուզում կատարել այն, եւ բոլորին թվում է, թե սա ինչ որ մի խաղը, որը նաեւ ես էլ եմ այդպես տեսնում այդ խաղի կանոնները, որովհետեւ որոշումները, որոնք որոշում են կայացնում այսօր կարդացի, որ մինչեւ հուլիսի 13-ը պետք է պահպանվի այդ ռեժիմը, ես կարծում եմ ավելի շատ որ թե դա կորոնավիրուսի խնդիրներն են, այլ որպեսզի չկայանան անդիմության հավաքները կամ մարդկանց հավաքները, որը կբերի նաև այլ ժամանակաշրջան կստեղծի ապագա իշխանապահության համար։ Ես կարծում եմ նպատակներից մեկը սա է, որ դա կատարում են։ Իսկ այն, որ չեն վստահում գործող իշխանությանը կամ պարետին կամ առողջապահության նախարարը եւ իրենք տեղում չեն, դա հստակ երևում է։ Եվ ժողովուրդը չի վստահում։ Իրենք չեն կարողանում ճիշտ ներկայացնել ժողովրդին, ժողովուրդը չի վստահում, թե ինչ է կատարվում։ Սա է ամբողջը։ Ես ուրիշ ձև չեմ տեսնում։ Եվ բնականաբար օր-օրի մահերը, մյուսը չի կարող լավ տեղ տանել, որը շատ վտանգավոր է իհարկե դառնում։ Ես որպես մարդ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ես ինձ համար դժվար է դիմակ կրելը, ես չեմ թաքցնում։ Ճիշտ է, մեր հարավարությունը, սոցիալական հարավարությունը պահպանված է այս վիճակով, սակայն ինձ համար դժվար է, որովհետև ես մի քանի օպերացիաներ եմ տարել, եւ սրտի օպերացիա վիրահատություն եմ տարել, եւ թոքի վիրահատություն եմ տարել, ինձ համար ճնշվում եմ այդ, խեղդում է ինձ, եթե դիմակ եմ կրում։ Իհարկե, եթե երեք մարդկանցով եմ կրում եմ եւ միջավայրում սենյակում կամ ինչ-որ, իսկ բացօթյա վիճակում, եթե դու գտնվում ես ավելի շատ տարածության մեջ, որտեղ արդեն այգի է կամ մյուս տեղերը, դիմակի առկայությունը ես կարծում եմ պարտադիր չէ, եթե պահում ես սոցիալական հեռավորությունը։ Ես այդպես եմ կարծում, չգիտեմ որքանով է, բայց սուբյեկտիվ կարծիքն է։ Իհարկե տուգանումի են, որ նա նկատեցի, որ Պավլիկ Մանուկյանին տուգանեցին, երի մենակ քայլերուց, ինչու՞։ Վերջապես մարդը չի շփվել ոչ մեկի հետ, հա՞։ Մարդը ուղղակի իր համար քայլերից է զբաղվում։ Դա մի կնոջ էլ ցույց է տեսած, որ քաշքշում են, ես քաշքշում տանում են, կարծում եմ այդ այն ակտիվիստներից մեկն էր, որը ուրա ասելով գոռում էր Նիկոլ կամ չգիտեմ, պաշտպանում էր այս հեղափոխությունը կամ շեղափոխություն պաշտպաններից մեկն էր։ Պան Մինասյան, եկեք խոսենք մեր, այսպես ասենք, շատ են խոսում մեր արժե համակարգի մասին, ով է ի վերջո, ով է զինվորը, ազատամարտիկը, զինվորականը։ Գուցե մի անգամ շատ ընդհանուր հարց տվեցի։ Հասկացա։ Գեղեցիկ հարց է, դեպ ասեմ, դա իմ սուբյեկտիվ կարծիքը կլինի, բայց կներկայացնեմ այնքանով, որքանով ունակ եմ ներկայացնելու։ Ով է զինվորը, ով է ազատամարտիկ, ով է ֆիդային, ով է այսօրվա զինվորականը։ Վիկտոր Հյուգոն սրանից շատ տարիներ առաջ մի հրաշալի խոսք է ասել, որը կարծում եմ շատ արդիական է լինելու բոլոր ժամանակներում։ Զինվորը, զինվորականը, ֆիդային, ֆիդայի մասին է ասել այս ամեն ինչը, կամ այսօրվա զինվորականը, կամ հայրենիքի պաշտպանների ասել է հետևյալ խոսքերը. հայրենիք ես քո պահապան շունը։ Այսինքն դա այն տեսակն է, որը միշտ կանգնած է հայրենիքի, պետության եւ ներսի եւ դրսի պաշտպանության գործում։ Դա տեսակ է։ Այս վերջում ես ճիշտնահաս մեքենան երթևեկելիս միշտ ռադիո եմ լսում, սիրում եմ լսել։ Երբեք մայտաֆոն չեմ միացնում, ինձ համար հաճելի է լուրեր լսել, համերգներ եւ տարբեր։ Հետաքրքիր մի հատ առակեցի չեմ սկալում, Գոշինն է։ Խոսքը գնում էր այծերի,
այծերի, գայլերի նամակագրության կապը եւ այդ առակի մասն էր խոսքը, չգիտեմ որքանով է ծանոթ, որքանով չէ։ Այծերը նամակ են գրում, ավելի ճիշտ գայլերը նամակ են գրում այծերին, որ ասում են մեր մեջ եթե խնդիր կա, այս խնդիրը մեղավորները հովիվներն են եւ շներն են մեղավորը։ Եվ որոշում են հովիվներին եւ շներին հեռացնել։ Ես այսպես եմ տեսնում։ Հովիվները դրանք ժողովրդի առաջնորդներն են, պետության առաջնորդները, հոտի առաջնորդները։ Շները դրանք մենք ենք, մեր տեսակն է, որը պահպանում այդ հոտը։ Նու բնականաբար, եթե երկուսին էլ հեռացնում են, ժողովրդի վիճակը դրանում է այնպիսին, այսինքն այդ հոտի վիճակը դառնում է այսպիսին, կսկսանկանար գայլը։ Գայլը մեր ճշնամիներն է բնականաբար։ Ես կարծում եմ, այդ շատ կարճ մտքով ես ամփոփեցի այն ամենը, ինչ որ այսօր ունենք։ Ինչու՞։ Որտեւ եթե պետական ապարատից հեռացնում են, իջացնում են կամ վանում են այն ուժերին, ովքեր պետականամետ են, ովքեր ունակ են պետության համար ցավալու, ապրելու տեր ելնելով այդ ամեն ինչին, եթե իրենց հեռացնում են համակարգից, պետական մտածողության տեր մարդկանց հեռացնում են այդ համակարգից, ուստի դառնում է այդ առաքի պատմությունը։ Այսինքն հոտը մնում է գայլերի դեմ միայնակ, որտեղ գայլը դա մեր դրսի ճշնամիներն են, հոտը մեր ամբողջ ժողովուրդը։ Հիմա ես կարողացա իմ միտքը ամփոփել, ավարտել եմ։ Շատ պատկերավոր։ Շնորհակալություն։ Ինչպես են, իսկ հիմա փորձում են հեռացնել, չեն փորձում հեռացնել։ Դե նայեք, նայեք հետևյալը։ Այսօր ոչ թե փորձում են հեռացնել, այսօր ամեն օր են հեռացնում։ Ինձ համար, գիտեք, պարտավոր եմ էլի օրինակ բերել, չեմ կարող օրինակ չբերել։ Ինձ համար մշտապես անհասկանալի է մի երևույթ, ինչի փորձառու կադրերին փորձում են հեռացնել համակարգերից։ Դա ինձ համար անհասկանալի է։ Այսօրվա իշխանությունները մի հատ հետաքրքիր քայլ կատարեցին սրանից տարուկես, թե 2 տարի առաջ, ինչ որ քայլ կատարեցին, որը մեր ժողովուրդը չտեսավ ու չգնահատեց։ Չտեսավ ու չգնահատեց մեր սպայակազմը, մեր զինվորականները, եւ այսօր այդ ամենը թափվեց իրենց գլխին։ Հասկանում ես, վերցնում են մարդիկ անցել են ճանապարհ։ Մարդիկ անցել են ճանապարհ, իրենց անցած ճանապարհի շնորհիվ վաստակել են ուսադիրներ, մարդիկ դարձել են մայորներ, փոխգնդապետներ, գնդապետներ, գեներալներ են դարձել, եւ այդ մարդկանց ստորացնելու, նսեմացնելու, այդ ամեն ինչ նսեմացնելու համար այսօրվա իշխանավորները իրենց տնտեսական ղեկավարով կամ երկրի ղեկավարով հետաքրքիր քայլ կատարեցին, վերցնեցին մաքսային համակարգը, ես հայտարարել սկսեմ, հետո կգամ մեր օրերը նաեւ ինչ կատարվեց նաեւ այսօր, դա օրինակներ, որը բերեց այսօրվա։ Վերցրեց Նակոլկա Շուշոյին միանգամից 1 օրում տվեցին գնդապետի կոչում եւ դրեցին մաքսային պետական կոմիտեի տեղակալ, դրեցին կամ պետի նախագահի տեղակալ նշանակեցին միանգամից եւ մի ամբողջ ոլորտ։ Մարդիկ այդ ոլորտում ծառայել են 20 տարի, 25 տարի ծառայել են, չեն հասել գնդապետի աշճանի։ Այսինքն նսեմացրեցին բոլորի անցած ուղիները, ստորադասեցին այդ 1 օրում դրեցին, կատարեցին դա։ Եվ անցավ 2 տարի, 2 տարվա մեջ բերեցին 1 ուրիշ քայլ, կատարեցին ազգային անվտանգության նույն համակարգի ամենահզոր պետության, ամենահզոր համակարգի ներսում կատարեցին այդ քայլը։ Դուք լավ եք հիշում Սարոյան եղբայրներ ֆիլմը։ Հիշում եք Սարոյան եղբայրներ ֆիլմի մեջ, երբ Գևորգը փոկում է ուսադիրները ու խփում ձիու գավակին։ Այդ նույն բանը կատարվեց այսօր։ Ստորադասեցին մարդկանց ազնիվ սպայակազմի ամբողջ կատարած աշխատանքը։ Մարդիկ տարիներով ազնիվ աշխատել են, պետությանը հավատարիմ նվիրված, կատարել են իրենց բոլոր աշխատանքները, այսօր 1 օրվա մեջ ստորադասեցին։ Ո՞վ է Արգիշտին, Արգիշտի երանը, եթե չեմ սխալ, ես չգիտեմ։ Ես չգիտեմ ինքը ով է, ինչ կապ ունի պետական համակարգի հետ, չգիտեմ։ Բայց չեմ ներողություն էլի, այն 20 տարվա, 30 տարվա աշխատող հիմա իրան է ենթարկվում, չէ՞ ախեր։ Ամբողջ խնդիրը ցավը կանգնում է դրանում։ Ինչ կապ ունի նա պետական համակարգի հետ, որում զետեղված են տասնյակ հարյուրավոր, հազարավոր գաղտնի փաստաթղթեր, որում զետեղված են մեր պետության ամբողջ պատկերը, որոնք իրանք միայն կարող են տեսնել, ներկայացնել, եւ որոնք իրավունք ունեն մոտ գնալու այդ ամբողջ փաստաթղթերին։ Մարդիկ կան նույն համակարգի ներսում աշխատում են, եւ տարիներով իրավունք չեն ունեցել համակարգին ինչ որ փաստաթղթերի ծանոթ լինելու։ Ես երկու նպատակ եմ տեսնում։ Կամ տվյալ անձին բերել եմ որպեսի կազմակերպի ամբողջ ազգային անվտանգությունը, կամ բերել եմ որպեսի ազգային անվտանգության արխիվներից դուրս հանի այն ամեն փաստաթղթերը, հա, որոնք իրենց են վերաբերվում։
ես ուրիշ մեխանիզմ չեմ տեսնում։ Մարդը, որը չի եղել համակարգում ընդհանրապես, արժե զրկում են սպայի ազգային անվտանգության ծառայությունում գործող աշխատած 10, 20, 30 տարվա աշխատողների պատիվն ու հարգանքը։ Լավ, մեր ամբողջ սպայակազմը, որը գործել է անբասիր աշխատելա պետության համար, սկսենք կոմունիստական ժամանակներից, գահ բոլոր ղեկավարների ժամանակներով առ այսօր, նման բան չէր կարելի թույլ տալ եւ անել, չի կարելի նման բան անել, չի կարելի պետական մի ամբողջ համակարգ ստորացնել, որպեսզի քո մարդուն դու նշանակես այն պաշտոնին, որը քեզ պետք է միայն ծառայի, այլ ոչ թե ազգին ու պետությանը, պետականությանը։ Եվ ինձ հակահաճախ զարմացնում հետևել, բալավ, սպաները ինչ են մտածում։ Մեր սպաները, որ այդքան վաստակ ունեն, անցած սպաները, ներկայիս սպաները եւ ապագային տղաները, որոնք պետք է աճեն նարնուն, արդյոք իրենք էլ մտածում են, որ ինչ-որ մեկը կգտնվի եւ իրենց մեկ օրում լեյտենանտից կամ զրոյից կամ անգամից կշնորի գնդապետի կամ գեներալից աստիճան։ Չէ՞ որ անպատվաբեր է սա։ Չէ՞ որ ստորացում են մարդկանց, մնացածին, ովքեր անբասիր են ծառայել, նույն մաքսային համակարգում, նույն ազգային անվտանգության համակարգում, նույնը կկատարվի բաղա դատախազությունում, բանակում կկատարվի, ոստիկանությունում կկատարվի։ Լավ, մնացած ինչ են մտածում։ Այդ տղաների մեջ միթե չի խոսում են ազգությունը, որ ասեն, տղեք, ես ինչ կկատարում վերջապես։ Ում ենք ծառայում, մենք, որ այսքան տարի ծառայել ենք, մենք չէ, որ պետությանն ենք ծառայել, մեր հայրենիքին ենք ծառայել։ Դուք բերում եք մի մարդ, որը պատկերացում ոչ հայրենիքից, ոչ պետությունից, ոչ սպայի սադրներից և ոչ իմբանից պատկերացում չունի, ինչ եք կատարում, տղեք, ուր եք տանում ես երկիրը, կործանման, հա, եթե դա ձեզ տեսանկյունից կործանում չի, այլ առաջադիմությունը անհասկանալ է ձեր վարքագիծն անգամ, ո՞վ եք դուք վերջապես, ինչ կապ ունեք։ Դա նրանից է, որ իրանք բանակում չեն ծառայել, ուսադրի արժեքն ու պատիվը չգիտեն, իրանք չեն հասկանում դա ինչ է։ Մեծ մասը դրանց, այսօր իշխանության և ազգային ժողովում գտնվող իր մեծ մասը չի հասկանում այդ արժեքներից, իրանք չեն պատկերացնում դա ինչ է։ Ներողություն եմ խնդրելու, բայց մի բան ասեմ, մենք հաճախ նկատել ենք, որ ինչ-որ բիզնեսմեններ, հա, իր տղան բարձրորեն կրթություն հենց ավարտում ստանում է, վերցնում է իր տղային, նշանակում է իր բիզնեսի ղեկավար։ Դա ձեր բիզնեսը չի, տղեք, դա պետությունը, դրանք տարբեր հարթություններ են։ Էթնոս ղեկավարի մոտ էլ, իր տղայի մոտ էլ դնում են 4-5 հատ խորհրդական, որ խորհրդան որտեղ ինքը ստորագրի եւ ինչ ստորագրի։ Տղեք, դա ուրիշ բան է, դա ձեր սեփական ոստանը չի, դա պետությունը, հասկացեք վերջապես։ Եթե մենք այս արժանիքը, այս արժեքները չենք կարող գիտակցել ու հասկանալ, եթե մեր մեջ չի խոսում մարդկային արժանապատվությունը, մենք հեռու ենք այս ամեն ինչից ուրեմն։ Մենք կործանում ենք ուրեմն, մենք ամեն օր եւս մեկ քայլ կատարում ենք դեպի անդունդը։ Պարոն Նասյան, ես ուզում եմ հարց տալ, բայց դուք մի մասով կարծես պատասխանեցիք, բայց ով է Նիկոլ Փաշինյանը, ես սկզբից արցեցի ով է զինվորականը, հիմա հարցնում եմ, ով է Նիկոլ Փաշինյանը եւ ինչ լավ կամ վատ բաներ են արել։ Նիկոլ Փաշինյանը մատ լավ բան կատարել, որի համար ես շատ ուրախացել եմ։ Նիկոլ Փաշինյանը բացահայտել է այս երկու տարվա մեջ, բացահայտել է, մենք ունենք հրաշալի մատ հապավում, որը ավելի երկար կասեմ, հապավումը թող հասկանան բոլորը, բարոյական օրենքներից զուրկ հապավումը հասկացաք, ինչ եմ ասում, բոլորի կերպարները բացահայտել է կոմունիստական ժամանակից սկսած, եկած Լևոն Տեր-Պետրոսյանի, եկած Ռոբերտ Քոչյանի, եկած Սերժ Սարգսյանի եւ իր ժամանակի բոլոր դրանց կերպարները, դրանց տղաների կերպարները անգամից բացեց եւ բոլորը բացահայտեցին, այսինքն Նիկոլի Փաշինյանի այս իշխանության օրոք ամեն մեկը բացահայտեց իրան, դա իր լավ բանն է միակ, որ կատարել է, վատ բան ինչքան ուզես, ինչքան ուզես, ոչ սրել պետական դիմագիծը, ոչ սրել արժեքային համակարգը, ոչ սրում բանակը, ոչ սրում ազգային անվտանգությունը, ոչ սրում բոլոր կրված տղեկին, հայրենիքի բոլոր նվիրյալներին, մի բան է մնում, մի բան է մնում, այս զոհվածներին էլ հանեն, գոշացնեն, պրծնենք, եթե չի ոչացնում, ոնց հասկանալ մի բան, որ երկրից ղեկավարի կինը դուրս է գալիս եւ հայտարարում է հանուն ոչնչի, գնացին զոհվեցին։ Եթե չի ոչացնում ոչինչ, իմ զինակից ընկեր Հարդարժան Սասուն Միքայելյանը ինչի ասում, հեղափոխությունը շատ ավելի մեծ բան էր կամ արժեքավոր էր կամ չէ, կարևոր էր, քան կերտած հաղթանակը, այսինքն
Հարգարժան ընկեր Սասուն Միքայելյան ջան, դու խաչես քաշում իմ քո զոհված 5000 ընկերների կամ 300-ը պատերազմի բոլոր տղեկի վրա, հա? Միտե քո հայրենիքի արժեքները ավելի ստորադասում ես այսօրվա իշխանության եկածների, չգիտեմ, ծափերով, հուհու դմթմ հուհու եկած այդ տղաների արած կատարած աշխատանքից, որը պետությունը չի հասկանում ինչա։ Եվ այն օրը մեր հոգի հայտարարում էր, ասում էր, ազգային ժողովից մի հատ երեխա էր երևի, չեմ լուզում ազգանուն, ես դրանց գիտեք, որ հակակրանքով եմ լսվում դրանց հանդեպ, հակակրանքով ասածը, եթե անիմաստ բաներ եմ ասում, ավտոմատ հակակրանքով ես լսվում, դուրս է գալի եմ հայտարարում, ասում է, ի՞նչ կապ ունի սահմանը մա զոհվել, թե որևէ հիվանդանոցում ինչ հիվանդությունից մահացել է։ Բալիկ ջան, տղա ջան, չի ծառայել, տղա ջան, դու կարող ես սպիտից կամ ինչ-որ մեկը սպիտից մահանում է և դու տանում ես մարտիրոսված տղեկին համատում ես այդ ամենը, դու նույնականացնում ես այդ ամենը, տղա ջան, դու հասկանում ես, դու ինչ ես խոսում, մահը բոլորիս համար մահը, բայց վերջապես գոյությունի արժեքամին համակարգ, որը կոչվում է մարտիրոսվել, զոհաբերվել հանուզես քո պետության, քո երկրի, քո հայրենիքի, քո կրոնի, և կամ սպիտից մահանալ ինչ-որ ռուսաստաներում կամ ինչ-որ տեղ քո ցոփ ու շվատ վայրերը կատարելուց, չի կարելի, դա ստորության գագաթն է, և ազգային ժողովը լուրը լսում է, լուրը լսում է, դու չի կարելի պատասխանել, տղա ջան, դու ով ես տարապես, ինչ կապ ունես երկրի, պետության և պետականության հետ։ Այս դեպքում ուրեմն շատ ավելի ճիշտ էին այս հարցը, ինչ է արժանապատվությունը, արժե համակարգը։ Նախ արժե համակարգն ու արժանապատվությունը իրար հետ զուգահեռ են, դրանք իրար հետ զուգահեռ են քայլում։ Եթե մարդը չունի արժանապատվություն, մարդը չի կարող իր երկրի, իր պետության պաշտպանը լինել։ Արժե համակարգը դա այն բոլոր արժեքներից սկսած մեր ադատ ավանդույթից, մեր պետական բոլոր ոլորտներից սկսած, դրանք մեր արժե համակարգը դա կլինի, հոգևորը կլինի, դա մշակույթը կլինի, դա մեր պատմությունը կլինի, դա մեր բանակը կլինի, դրանք մեր արժե համակարգներն են, որոնք պարտավոր են վերելնել մենք բոլորս։ Իսկ արժանապատվությունը այն է, որ յուրաքանչյուր մարդ պարտավոր է տերնել այդ ամենին իրար հետ միասած, որի անունը կդնեն պետություն։ Ես կասեմ հետևյալը, ես չգիտեմ, նայել եք չեք նայել, փրկել զինվոր Արայինին, նայել եք երևի ֆիլմը, հիշում եք զինվորին, որ գնացին, փրկեցին, և զինվորը վերջին մի ընտանիքով գնաց իր հրաման տարի գերեզմանին, ու հարց տվեց, ես արժանապատիվ եմ ապրել կյանքս, հիշում եք, չես կտորը լավ եք հիշում։ Սրանից մի քանի օր առաջ, ամսի 28-ներ ես այցելեցի Եռաբլուր, քոնս չէր տանում, իսկ ճիշտն է ճիշտը, Լուսաբացին ես Եռաբլուր այցելեցի։ Սավար ջան, հիմա բան եմ ասելու, կարող ես ինձ չհավատալ, կամ հավատալ, դա քո խնդիրն է, իհարկե։ Ես այցելեցի Եռաբլուր, Լուսաբացը նոր էր բացվել, թռչունների ծլվելուց է բանը նոր էր, ու ընդհանրապես սիրում եմ մենակ լինել Եռաբլուրում, այդ պանթեոնում լինել մենակ։ Գնացի, կամ լույսը բացվեց, կամաց-կամաց քայլում եմ, տղեկին աջ ու ձախ բարևում եմ, ոչ մեկը չի պատասխանում տղեկը, ես էլի քայլում եմ, նորից եմ բարևում, նորից չեմ պատասխանում, ինձ համար անհասկանալի մի բան է, որտեղ ես սիրում իրանց հետ խոսել, իրանց հետ զրուցել, կիսվել իրանց հետ տղեկի հետ։ Գնացի, հասա, ոչ մեկը չբարևեց, ոչ մեկը բարևից պատասխանը չառավ, գնացի, հասա միջև սպարապետի և զորավարի շիրիմներին, գնացի, բարևեցի իրանց, երեսները շրջեցին ինձ, երևի չես հավատում, երեսները ինձ շրջեցին, այդ մարդիկ, այդ երկու հզողներ երեսները շրջեցին, ես չէի հասկանում ինչ ակար, մի հետ էի ֆռռն որ գայի, ձորի միրոն դուս եկավ և բաներ ասացինց, որից վատացա ես ինքս, ու փախաստիսյան դրանից հետո, ասես ո՞ւմ եք տվել ես երկիրը, ո՞ւմ եք այդ խելագարին եք տվել, այդ սոված շներին եք տվել, որ պետություն են կործանում, ու ակարդներից անրը ճչում էր, այդ աղմուկը ճչում էր, ես պախատ տղից նաև ուրիշ բանի համար, ես ոս կացա, որ կործանում են ոչ միայն այդ տրղանների անցած ճանապարը, այդ փառքի ճանապարն են կործանում եմ ամբողջ պետությունը, մենք արժե համակարգից ենք խոսում, հա, արժանապատությունից ենք խոսում, հա, բա ուր են իմ արժանապատիվ ընկերները, որ չեն տեսնում, արժանապատվությունից են խոսում, կամ արժե համակարգից, մեզանից իմ ընկերներից, իմ կրված զինակից ընկերներից,
յուրաքանչյուրը դոգնականի սպարապետի եւ զորավարի դեմքին ասի, ես արժանապատիվ եմ ապրում կյանքս, թե չէ։ Դոգնանք Հայաստան, չեն կարող նայել։ Դոգնան եկեղեցին մտնեն Հիսուսի մանկան դեմքին նայեն ասեն, ես արժանապատիվ եմ ապրում կյանքս, հավատ չունեն։ Դող իրանց թուրան իրանց երեխի աչքերին նայեն ու ասեն, չեն կարող անեն, ունակ չեն կատարելու, ախր ունակ են։ Ախ իրենք հաղթանակ են կերտել, պետություն են կերտել, հայրենիք են կերտել, իրենք ամեն մի թիզ հողի համար հոգի են տվել։ Դա գիտես ինչից անայով եկել, որտեղ արժեհամակարգ սկսեցին ոչնչացնել այն ժամանակ, երբ սկսվեց երկրապահ և ոչ երկրապահ ես ամենը, իմ ու քո բաժանեցի իմ ու քո ես ամենը, նաև ժամանակի սկսվեց գալը։ Դա այն ժամանակահարկը ոչնչացվեց այն ժամանակ, երբ ամբողջ կրվող տղաներին տեսա միայն շոֆերի մակարդակ, առ այսօր այդ աշյանից չարչեց և ժողովրդի աչքին ներված կրվող տղան պետք է շոֆեր լինի, առնվազն հրամանատար պետք է շոֆեր լինի, ուրիշը չի կարա լինի։ Ուասինարա, եթե սրանք են մեր երկրի պաշտպանները, հայրենիքի նվիրյալները, են մեկ էր, բայց գիտեք ինչ տղեք ենք ունեցել, ինչ արժանապատիվ տղեք ենք ունեցել, քիմիկներ ենք ունեցել, ֆիզիկներ ենք ունեցել, մաթեմատիկոս տղեք ենք ունեցել, դերասաններ ենք ունեցել, գրողներ ենք ունեցել, բանասերներ ենք ունեցել, պատմաբաններ ենք ունեցել, բանաստեղծներ ենք ունեցել, քանդակագործ տղեք ենք ունեցել, մշակույթի լիքը բոլոր ոլորտներից տղեք ենք ունեցել, որոնք նվիրյալ են դարել, որոնք մարտիրոսվել են մի մասը դեռ այսօր կան։ Եվ գիտես ինչ վիճակում կա, շատ վատ վիճակում կա, շատ վատ վիճակում կա, որտեղ իրանց այդ տղեկը պետք չէին այդ տղեկը, իրանց այդ մակարդակն էր պետք, այդ հարթությունները, պլոսկի ուղեղն էր պետք, հազար այդ պլոսկի ուղեղներ էին պետք։ Պարոն Մինասյան, նույն մարդիկ նաև դուրս են եկել 2018 թվականին փողոց, որտեղ իրենք իրենց կյանքի համար էլ, որ միշտ հաղթել են պատերազմ, բայց ոչ բոլորն են կարողացել լավ հաջող ապրել, այդ հաղթանակները իրականում վայելել, դուրս եկեն փողոց լավի ակնկալիքով, ու իրանք ինչ ստացան, իրանք էլ սխալվեցին։ Նախ տեսեք ինչ է կատարում, իրանք դուրս են եկել, այո, իրանք վատ ապրելու պատճառով իրանք դուրս են եկել փողոց, իրանք իրենց առհամարված վիճակի մեջ լինելով դուրս են եկել փողոց, իրանք էլ խաբվեցին։ Գիտեք մի բան է կա, ես անընդհատ մեր երկրի ղեկավարը կոչված, ես միշտ ասում եմ տնտեսական ղեկավարը, ինձ համար դժվար է իրան կոչել վարչապետ, որովհետև երկրի վարչապետը պետք է ծնողից առավել սիրի իր ժողովրդին, իսկ մեր երկրի այսօր տնտեսական ղեկավարը չի սիրում իր ժողովրդին, ատում է իր ժողովրդին, ատում այն բոլորին, ովքեր հանկարծ փորձում են իրեն նկատողություն արել կամ ուղղության վրա դրել կամ ճիշտ ուղով իրեն թելադրել տանել։ Մեր մեծերից մեկ ինքը շատ է սիրում, չէ՞, սենց բանաստեղծներով համեմել իր գրածով, ուրիշի գրածով, համեմել այդ ամեն ինչը տանել ժողովրդի աչքին լավանանելու, ժողովրդին մասաներին դուր գալու համար ունի սենց բաներ ունի էլի ինքը, եւ ես իր խոսքով իրան դիմում, չառնելը միշտ հիշվում անվերջ, անես լինի չար գործին, որդիդ, անես նրա չար գործին, որդիդ լինի թե հեռն ու մեր, թե մուրազով սիրասկին։ Ես դիմում ես խոսքերով հիմա իրան, որտեվ այդ ատելության մթնոլորտը ստեղծել է ինքը, այս չարության մթնոլորտը ստեղծել է ինքը, ինքը այս ատելությունը բերել ու սերմաներ իմ ու քո բաժանելու, տերնելու մի մասին, ատելու մյուս մասին, եւ բաժանելու, որ ասի, այ սրանք վատն են, գրոտ չի կարելի, վերջապես չի կարելի, ժողովուրդը պետք է մի օր արթնանա։ Հետո ասացի ու հիշեցի, ես անդադ իմ համեմել եմ, դուրս եկավ այդ հարցը, որտեղ պետք է իրեն անդադ իրեն բանաստեղծական ոճով իրեն պատասխան տամ, քեզ ասեմ, հիմա մեր ամբողջ զրույցի ընթացքում ես կհամեմ բոլորը բանաստեղծություններով կհամեմ, եւ ես ճնշված տղեկ այդ ձեր ասած տղեկը, որոնք վատ են ապրել նաեւ նախորդ ժամանակներում, հա, իրանք մտածեցին, որ եկել է ինչ-որ փրկիչ, եւ հիշում եմ, չէ, գրվում էր, եկել է փրկիչը, եւ ինքը իրենց ստեց համատել Քրիստոսի հետ, չգիտեմ, Հռոմի պապի հետ, փրկչի հետ, այդ թագը իր գլխին արդեն ինքը երևակայում էր, թե չգիտեմ ինքը ով է, աբսուրդ է, չէ՞, վերջապես, վերջապես այդ միամիտ ժողովրդի, պար ժողովրդի գումարած լիքը զոմբիների ամբոխի հետ միասին, որ կողքում նաև կանգնած էր պարզ, մաքուր, արդար ժողովուրդը, այս զոմբիները համոզեցին այս արդար ժողովրդին, որ իրականությունը սա է, բայց իրականությունը սա չի, վերջապես, հա, հիմա օրորի ժողովրդի աչքերը բացվում, հասկանում են զոմբիները նրանց խաբել են, ներողություն, որ զոմբի եմ ասում, իմ ժողովուրդը զոմբի չի, իմ ժողովուրդը շատ հզոր է, իմաստուն ժողովուրդ է, զոմբիներ էլ կան, դելա, բայց լիքը կան զոմբիներ, սա է իմ ասածը, իհարկե կան զոմբիներ,
Լիքն այլ զոմբիներ կան, որոնց խաբվեց ժողովուրդը եւ գնաց միանալու այդ զոմբիների։ Առանց մտածել, նայ իմ զինակից ընկերները հավատացին այդ շեղածին։ Համեմ եմ մի հատ էլ նորից։ Համեմ եմ նորից, այդ ամեն ինչը իր ոճի մեջ։ Հիշում եք, պարոն Սևակյան հրաշալի բանաստեղծություն ունի, որում նաև շատ արդի էր սրանից 30-35-40 տարի առաջ գնել։ Ատում եմ շաննել, որ ինչ արտերը, որքան ծեծում է, այնքան լիզում է տիրոջ ոտները և կծելու տղլող կաղկանձում է։ Ես իմ տեսակին չեմ սիրում, եթե իմ տեսակը չի զգալի պայքարի։ Ես չեմ սիրում այն սպայակազմին, որին ստորացնում են։ Չեմ կարող ընդունել դա։ Ընդունելի չի վերջապես։ Ես չեմ սիրում այն զորքին, որին գլխին հրամանատար են նշանակում, մեկին, որը չի հասկանում զորքն ինչ է։ Եվ առավել այդպես գերագույն գլխավոր հրամանատար։ Չի կարելի ընդունել այս տեսակը։ Պարոն Ասյան, սպաների համար արդյոք արժանապատվության հետ ինչ-որ, այսպես ասեմ, ոտնահարում չէր, եւ որ օրինակ մայիսի 8-ին Եռաբլուրը փակեր նրանց համար, մայիսի 28-ին փակեր Սարդարապատը, Արցախ չէին կարողանում գնալ, բայց բանակից կոպիտ ամեն դեպքում ինչու՞, բայց այդպես է, չեն կարող չասել, բայց բանակից փախած ղեկավարը այդ բոլոր տեղեր գնում, մասնակիցներն ելույթներում կարծես ինքը մասնակցել այդ բոլորին։ Սևակ ջան, բայց ինչի՞ եմ ասում, որ գնացել է Եռաբլուր, գոռում էր ձորի մյուրոն, ասում էր ում տվեք ես երկիր։ Այս խիլագարին տվեք եւ այդ սովաճներին տվեցիք, որոնք արժանապատվության ոչ մի զգացողություն չունեն, իհարկե Սևա, իհարկե շատ ծանր է։ Դրա համար ես գնացել էի ամսի 28-ին լուսաբացին էի գնացել, որ ոչ հիմար չներ նայել ընդ է, որտեղ վախենում էի նրանից, որ առավեցվեի հենց իրանց հետ, ինձ ասին դուք ուր եք գնում։ Ինձ համար ցավոտ էր սա։ Պարոն Ասյան, կտրուկ անցում կատարեմ, քաղաքական ո՞ր թիմի անդամ եք դուք։ Նախ ես ասեմ, ես քաղաքական ոչ մի թիմի անդամ չեմ, բայց նաև անդամ եմ քաղաքական այն բոլոր թիմերի, ովքեր պետություն են ուզում, հայրենիք են սիրում, բոլոր թիմի անդամ եմ։ Ես իմ ընկերների, ինչպես, շատ ընդհանուր է։ Այո, այո, շատ ընդհանուր է։ Ես այն քաղաքական թիմի անդամն եմ, ովքեր պետականամետ են, ովքեր իրենց հայրենիքը բարձր են գնահատում, ամենաբերին են գնահատում, ես այդ թիմի անդամն եմ։ Ինձ նման լիքը տղեկան ես երկրում, հրաշալի ընկերներ ունեմ, նվիրյալ տղեկ ունեմ, տղեկ, որ ասում եմ, իմ տղեկ չեն, իմ ընկերներ են, որոնք զինակից ընկերներ են, որոնք իմն եմ համարում, հրամանատարներ լիքը տղեկ կան, սպաներ կան լիքը, որոնց վստահում եմ, հավատում եմ, իրենք ինձ են հավատում։ Իդեպ ես ասեմ, ես չեմ վախենում դա ասելուց, ես կառույց եմ ստեղծել, որը կոչվում է Հայրենապաշտ Ասպետ Պահապանների Կորպուս, որի մեջ հայրենապաշտությունն է, որի մեջ պահապանն է, որի մեջ ասպետն է, եւ այս միասնությունը ամբողջ կոչվում է Պահապանների Կորպուս, Հայրենապաշտ Ասպետ Պահապանների Կորպուս։ Իդեպ մի բան եմ ասում, ես այս տեսակի մեջ եմ կյանքս ապրել եւ ապրելու եմ, ես այս վերջում նայում եմ մի հատ բան, ինչ որ Facebook-յան էջերից ինչ որ մեկը մեր գրած, հիաստափեցի, զզվեցի, ճիշտ ասած, մի քանի տղա դուրս էին եկել պահապանների կորպուս, հեղափոխության պահապաններ։ Ուրեմն ուշադրությամբ թող հետևեն, լսեն խոսքերս, դրանք հեղափոխության պահապաններ չեն, գիտեք երկրորդ բառը բա դրան, որը կարելի է դարձնել դրա կցորդը եւ ասել իրանց ճակատին, այ ողորմելիներ, հեղափոխություն կլինի այսօր, կլինի վաղը, կլինի մյուս օր, հայրենիքի պահապան պետք է կոչվել եւ ոչ թե հեղափոխության, այս շեղվածներ։ Ես վաղը մյուս օրը կապացեմ ինչ նշանակում այդ պահապանները, ովքեր են դրանք, ոչ թե հեղափոխությունը պետք է, ճշմարտությունը, հայրենիքը, արժե համակարգը, այդ ողորմելիներ։ Ու բոլորին մի բան եմ ասում, դրանք սիրում են թարպես Facebook-յան լիքը էջերում հաղյուրանքներ գրել, չգիտեմ ինչեր գնել, բայց մատային թափերի պատասխան սենց կանենք, ուրեմն ապրում եմ Սիսիանում, ինտեղ գիտեմ բոլորը, կարող են գալ, դուս գամ բոլորին իրար հետ պատասխան տամ, բոլորին իրար հետ, ու շատ վատ պատասխան տամ, եւ ասեմ իրար, այդ Facebook-յան հաղյուրան գրողներին ասում, բոլորդ մնում եք այն
խորհրդային տարիներին հերթարկիր բաներ կան, պրոյեկտոր կամ, չգիտեմ, ֆանար կամ լույսի ճառագայթեր դրած, ասում են, բոլորին տեսնում են կամ այդ, բոլորին տեսնում են, գիտենք ովքեր են դրանք, մի օր պատասխան են տալու, մի օր պատժվելու են դրանք, եթե ոչ իմ կողմից, այլ Աստծո դաշտ։ Ձեր կառույցը, որ նշեցիք, ինչի համար, որովհետև հիմա ինչ նպատակ ունի իր առջև դրած, օրինակ այսօր, երբ որ ստեղծվում է ազատամարտիկը սպան, հա, երբ որ ստեղծում է ինչ-որ կառույց, անմիջապես ասում է, ասա երկրապահին կողմը դեմ է եւ այլ եւ այլ։ Հիմա ինչով է զբաղվելու ձեր կառույցը։ Նախ ասեմ, երկրապահում այնքան շատ ընտիր տղաներ կան, այնքան լավ տղեր կան, այնքան հրաշալի մարտական ծառայություն ասած հայրենանվեր, հայրենատեր լիքը տղաներ կան, որոնց երբեք ես դեմ չեմ երկրապահին, թագարով ուրախ եմ, որ երկրապահը գոյություն ունի, բայց երկրապահը Վազգենից հետո շեղվել է, իր ուղուց առ այսօր շեղված գնում ու գնում, ուր է գնում, ոչ մեկ չգիտի, ոչ ոք չգիտի ուր է գնում։ Եվ երեկ իմ ընկեր Սասունը նմանատիպ մի հատ հայտարարություններ կատարել, որ երկրապահի վարչության անդամը իրավունք չունի ինչ-որ բան կատարելու, ինչ-որ բան ասելու։ Երկրի վարչապետը դուս է եկել, ասում է, մենք իմ ընկեր Գասպարյան Ռուստամը հետաքրքիր խոսք էր ասել, ասել, եթե երկրապահի հրամանատարը պատերազմի ժամանակ չի կարողանում մարտվարի պարտվումը, ինքը պետք է հեռանա, չէ՞, նման խոսք էր ասել։ Եվ երկրի վարչապետը դուս է գալիս, ասում է, իսկ գիտեք ինչ է անում հրամանատարը տվյալ պահին, ինքը ոչ թե չեն ենթարկվում պարժումը պատերազմի օրենքներով։ Հրա դուք սիրի քո զինակցին, քո զինվորին, այլ ոչ թե պարժի, ոչ թե գնդակահարի։ Վախենում ես, որ Գասպարյան Ռուստամը դուս է եկել խոսքը ասել։ Այդ մենակ Գասպարյան Ռուստամի խոսքը չի, դա իմն է, դա կրված բոլոր տղեկին են, տեսակի խնդիր է սա։ Դու չես հասկանում ինչա պատերազմը, չես հասկանում ինչա բանակը, չես հասկանում ինչա նշանակում զինվոր լինել պետությանդ ազգիդ, գոնե չես հասկանում, չես հասկանում, չես հասկանում, տղուտ գոնե մի օր կանչի մոտը, ասա տղա դա այդ ո՞նց է կատարվում։ Ինքո խորհրդականները, որ հավաքված են շուրջը, որ ոչ մեկն էլ բանակ չի ծառայել, իրանք չեն կարող քեզ բացատրել, որդուդ գոնե մի օր կանչի, ասա տղա ջան, արի մատ բացատրի, ո՞նց ալինեմ, դասակը, վաշտը, գումարտակը, այս ո՞նց է ձևավորվում, ո՞նց ալինեմ, ո՞ւմ է ընտրում, ո՞ւմ են դնում, ո՞նց է կատարում մեզ քանը, գոնե դա կարող ես անել, ունակ ես գոնե դա լսելու քո որդուն։ Ինչ վերաբերում է իմ կառույցը, որ ես ստեղծել եմ, իմ կառույցը զբաղվել է հայրենապաշտությամբ։ Իր շուրն է հավաքել, հավաքում է, հավաքելու է նաև բոլոր այն տղեկին, ովքեր նվիրյալն են այս պետության, ովքեր տեսնում են, որ պետությունը գնում է դեպի կործանում, կազմակերպվում է բոլոր պետական արժեհամակարգները, ոնց որ սկզբից արեցին դրանք, եկան, վերացրեցին մշակույթի նախարարությունը, ամենահզոր երպետությանը ծանրանշում է քո հզորությամբ, իր հզորությունը քո մշակույթով են աշխարհը ճանաչում, դու եւ այդ նախարարությունը վերացնում ես, իհարկե, պատմում ես ուզում բերել, ինչ ես ուզում բերել, ռազմավարության տեսանկյունից երկրորդ նախարարությունը, դա գյուղատեսության նախարարությունը, դու վերացրեցիր այդ նախարարությունը, դրա համար այսօր տուպիկում ես, դրա համար այսօր կանչում ես ստեղից, ներից կանչում ես կծփռանելով հազար ներողություն, բերում ես, որ ինչ որ վարկեր տրամադրես, հիաստափված են բոլորը, հոգնել են բոլորը, զզվել են բոլորը, դու չէ, որտեղ քո ներսում, ձեր ամբողջ թիմի ներսում ոչ մեկը գյուղից, գյուղացուց հասկացող չկա, որտեղ չէիք հասկանում, որ գյուղն ապահում քաղաքին։ Ոն ես մշակույթի նախարարությունը վերացրել է, բայց այսօր մշակույթի բազմաթիվ գործիչներ, դերասաններ, արվեստի գործիչներ այսօր ներկա իշխանությանը ի պաշտպանություն են գործում, աշխատում, խոսում, ինչպես է սա սրան վերաբերում։ Այն շեղվածներ կլինեն բոլոր տեղերում, երկու բան եմ ուզում ասել դրա վերաբերյալ, այն դերասանը ինչ էր, Միքայել Պողոսյանը, հա, ինքը շատ լավ դերասան է, ես իրեն հարգում եմ որպես դերասան, ասեմ, եւ ինքը մարա հրաշալի դեր է կերտել, այն հովիկի կերպարը որ կերտել, ա որ փորից դուրս է գալի հովիկը եւ փորից բողոքը անում, հա, կերտել է ու հրաշալի է կերտել, ասեմ, բայց դու Միքայել Պողոսյանը գլխի չի, որ մի օր իր ներսի հովիկը դուրս է գալու վզից բռնի, ասի քո մշակույթը կործանվել են, դու ում կոգնես կանգնել, քո բոլոր արժեհամակարգերը կործանել են, դու ում որտեղ ես կանգնած, Միքայել Պողոսյան, կամ ասենք Սերգեյ Դանելյան Քյաժը, հա, Սերգեյ գնա քո գործով զբաղվի, էլի մատուսավություններ է ստեղծել հետարքիր, անոն դրել ինչ էր դրել, այն հապավումներով ասեմ, անոն դրել քակ, հա, գնա դրանով զբաղվի, Սերգեյ, ուրիշ դեմ մի խառնվի, հա, կամ այդ գնել կա, չգիտեմ ինչի, իրան վերամբարտ ինչ-որ ճորոն բաներ ա խոսում, ինչ էր ասում, անհասկանալի կերպար մի հատ,
հիշում եք սրանից տարիներ առաջ մեթեդարքիր, բանկար, Զիկինայի մասին մա սենց անեկդոտ կրասմա, Բաքվում ելույթ է ունենում, և այս ամբողջ ճապարում են, այս Բաքվեցիք ճապարում են, և վերջում ասում են տենի պոյ, դեռ խաջի դուդա խաջի սուդա, տղեք, արեք ձեր գործ ուրիշ բան հետ գործ չունեք, գործ չունեք, քաղաքականություն ձեր խելքի բանը չի, ես հիմա տեսնում քաղաքականության պատեր զբաղվեն այն մարդիկ, ովքեր մտավորական են, ցավոք սրտի մեր մտավորականությունը, որը գոյություն ա ունեցել, ինքը դաշտը որպես այդպեսին մեռածա, կան անհատ մտավորականներ, շատ հզոր, շատ ճիշտ, շատ պետական բոլոր մտածելակերպով լեցուն, բայց մտավորականություն որպես այդպեսին մեռածա դաշտը, չկա, չկա այն, որ ժամանակին ունեցել ենք այդ հզոր մտավորականների հետ բանը ունեցել, բույլը ունեցել ենք, չկա, մեռածա, անհատներ կան, հատուկ են այդ անհատներ, որոնք ավելի խելացի են դատում, ավելի հեռատես են, ավելի ունակ են, ավելի հեռուն տեսնելու նաև, բայց տղեք, ձեր գործով զբաղվեք, տղեք, չի կարելի։ Պարոն Մինասյան, բոլորը զբաղվեն իրենց գործով, ինչով է զբաղվում Նիկոլ Փաշինյանը։ Անթատ խոսում է ասֆալտին փռելու մասին, պատերին ծեփելու մասին, թաթիկները կտրտելու մասին։ Սևակ ջան, լավ է հիշում հայելի մուլտը, չէ՞, աշխարհի լավագույն մուլտերից մեկն է հայելի մուլտը, ու շշմելու մուլտը, ես շատ-շատ եմ սիրում, էլի շատ-շատ եմ սիրում այդ մուլտը, երբ մարդիկ սկսում են հայելին նայել, հայելու մեջ նայել, ամեն մեկ իրենը տեսնում։ Նախ եկեք հիշենք անցում կատարեմ սրանից 2 տարի առաջ, 18 թվականին Նիկոլ Փաշինյանը իրան ծեփեց ասֆալտի, ծեփեց փռեց ասֆալտի Նիկվիրյան ավտոբուսի տակ, հիշում եք այս կադրը։ Ես երևի մարդու մեջ խոսեց այն բանը, ասեց ախպեր, ես ինձ ծեփել եմ այս ասֆալտին, խի մնացած ինչ չծեփեմ, հա, և այդ մարդու ուղեղի մեջ ձևավորվել այն բանը, որ կարելի մնացածն է ծեփել, որ իրան չասեն հանկարծ ասֆալտին ծեփեցիր, հա, և այս հայլու մեջ ինքը իրան տեսել է, ու իր հոգու մեջ այդ նստվածքը նստել է, մնացել, ասում է, ես էլ ծեփեմ ասֆալտին, ասում է, մնացեք ինձ ծեփեմ ասֆալտին, որ ինձ համար հաճելի լինի, հա, կամ ասենք ուրիշ բան եմ ասում, այդ թաթիկները կտրելը, այդ չգիտեմ ինչ էր անել, արա ձերը թաթա, մերը ձերկ, ձերը կճղակա, մերը մատներ, ձերը սմբակա, մերը բրունցք, մոռացել եք, արա դուք ով եք, մենք ով ենք, դուք ձեզ այդ համը հայրում ձեզ տեսնում եք, մտածում եք, մենք էլ ենք այդպեսի, ոչ, մենք ուրիշ տեսակ ենք, մի համատեք մեզ ձեզ հետ, դրանք տարբեր բաներ են, իրանք ինչ տեսնում են հայրում, դիմացին տեսնում են այդ ձևի մեջ, գոնե դիմացինի աչքերը կարդան, չէ ասում են աչքերը հոգու հայելին են, գոնե դա կարդան, իրանք դա չեն կարողանում կարդալ, մեղք են դրանք։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական պապայի մասին սրանից 28 տարի առաջ, 28 տարի առաջ Սյունյաց մեծ բանաստեղծ Համոսյանն ասել է, փոխվել են տերերն ու դերերը, բայց նույնն է երախը վիշապի, սրանք են այս երկրի տերերը, աղոթեն որ մահաս շտապի, հիմա սրանք են այս երկրի տերերը, դա հաջորդաբար գալիս է, սրանք են Սևակ, պաստորին պարզում է դրանք, սրանք են, իդեպ այդ Խամաչիկության այդ աստիճանը, որ ասենց անընդհատ ուզում են իրենց քաղաքական պապային, հանկարծ մեկը անկապ ճիշտ օրինակա ցույց տալիս, մը չի կարելի ես ես արեք, բոլոր ուզում են կսպիտ ուղարկեն, հա, ուզում են ինչ-որ բաներ առանձնեն ցույց տալու, որ իրանք խելոք են, իրանք կանգնած են ես քաղաքական կնքահոր կամ պապայի կողքին, մեղք են դրանք, դրանք սկսել են տարածաշրջաններում են, որ լոռու մարզպետներ խոսում, մարզպետներ խոսում երևի, մի դրա տեսակն են մեզ մոտ փող մարզպետ ունենք Սյունիքում, բոլորին վրա փորձում է գործ սարքել, գործ բռնել, ինչ-որ գործեր տա ոստիկանությանը, բնապահպանության ծառայությանը, հուշարձանների պահպանության կոմ, բոլոր տեղերի, որտեղ հնարավոր է, եթե ինչ-որ մեկը գա դեմք, դա կապչուրի ինչ դեմք է ինքը, ինքը քաղաքական դեմք է, ինքը դատարարական համակարգից է, ինքը գողական աշխարհի տղայ է, թե նախկին ոստիկան է, թե նախկին ազգային անվտանգություն է, թե նախկին մաքսավոր կամ զինվորական կրվել, կապչուրի իր համար, իր համար այդ արժեքները գոյություն, բայց քի չի ասում կզում կամ կրանում մեր առաջ, եւ ասում բոլորի վրա ինչ որ բաներ սարքել, մեղք եք, մեղք եք, այդ նույն Սյունեցի փոխմարզպետին հիմա, եւ ասեմ ներողություն, ասեմ հետո ասեմ այդ փոխմարզպետ կոչվածին, դուք ով եք, հարա վերեք կենեմ հանկարծ 130 տարվա կուսակցության հասցեին բերանեք, լեզու եք թրջում, հարա դուք հասկանում եք, դուք ում դեմ եք դուս գալի, դուք հասկանում եք, որ դուս է գալի արժե համակարգի դա,
Կամ դու այդ ոչիններ, դու գակ Սարուկյանի արածի 1000 եմ ձեր ամբողջ թիմով 1000-երորդական մասը կատարել եք արա։ Հա։ 1000-երորդական, դուք վատ եք զգում դրանից, որ կարողoma իր անհատական միջոցները բերել իր ժողովրդին օգնել, անկամ դրանից է, դրա դեմ են չարանում իրեն։ Եթե բնույն Նիկոլ Փաշինյանին, սա ասեմ հետո կանցում կատարեմ փոխմարտպետին, այդ չարությունը որ կերելա։ Ես մտել ես իմ կողմից նվեր դուղարկեմ իրան, էլի։ Չարությունը կերել է քեզ, չարությունը չար, եւ ինքդ քո չարության դեմ դարձել ես անճար։ Սա արդեն մեծերից չի, սա ես եմ գրել իրան վերաբերում։ Այս անճարությունից, իր չարությունից ինքը պայթում է։ Այն կարիճներ կան, գիտես, որ ինքը իր ոչ խայթում է ինքը բանանում։ Ասա տեսակնա վերջապես։ Չի կար այդքան չար լինել, հա։ Չի կար այդքան տարանջատել։ Իսկ հիմա անցնեմ ես Սյունիքի փոխմարտպետ կոչված այդ Նարեկ Բաբայանա, չգիտեմ ինչանա, չեմ էլ ճանաչում։ Անդադ մարդ են ուղարկում ինձ վրա մեր ընտանեկան բիզնեսները, չգիտեմ, ստուգելու, նայելու, գործելու, տնտղելու, պարպտելու։ Ուրեմն մի բան ասեմ, ես ճակատին նայեմ ու ասեմ, ասեմ, այ տղա, լսի քեզ ինչ եմ ասում։ Սյունյաց մեզ գուսանը քեզ նմանների հասցրին մի հատ խոսք ասել։ Սյունյաց հողը անարատ է, չարից սերմը բուն չի դնում, անարմատ է։ Ավարտվելու եք դուք, ուշքի եկեք այ տղա։ Այդ ջահել երիտասարդ կյանքը մի կործանի որդիս։ Լսի մեկ-մեկ էլ նայում մեծերի։ Պարոն Նոյսյան, ինչ ելք եք տեսնում։ Ուրեմն իշխանապողության պահանջը հասունանում է, տարբեր կողմերից դնում են այդ պահանջը։ Հիմա ձեր կարծիքով հասունացել է, թե ոչ, ինչ ճանապարհով պետք է Նիկոլ Փաշինյան գա եւ ինչ իշխանություն պետք է գա։ Նախ ինչ ելք եմ տեսնում, լիքը կուսակցություններ կան, որոնք ոտքի են կանգնել եւ հասկանում ու տեսնում է, որ այս պետությունը կործանվում է վերջապես։ Մեր հազարամյա իմաստուն ազգը վերջնականապես երբ ստեղծեց պետություն արդեն, եւ աշխարհին դասնախ այս պետությունը այսօր չէ, 100 տարի առաջ ստեղծվեց պետությունը, որի կարողները նաեւ տանողները մենք ենք, եւ խաղաց ժողովուրդը, որը խաղեց Նիկոլ Փաշինյանին իր զոմբիների հետ հավաքին, ժողովուրդն էլ հետը խաղեց։ Եվ հիմա մտահոգ մարդիկ լիքը կան, նաեւ փոշմանել են այն կուսակցությունները, որոնք ուրա արեցին Նիկոլ Փաշինյանի, հիշում եք այդ ժամանակները բոլորս, իրենք հասկացել ու իրենք էլ են խաղվելը մեղչի։ Այդ խաղված ճանապարհ գնալն ամեղք։ Բայց մարդիկ արդեն հասկացել են, գիտակցում են ինչ է կատարում, որ ազգը, երկիրը այդպեսին գնում է դեպի կործանման։ Երկը տեսնում են բոլոր, պետք է բոլոր կուսակցություններով իրար հետ, ովքեր հասկանում են, որ ինչ է կատարում, բոլորն իրար հետ պետք է կոնսոլիդացիա ձևավորեն, ստեղծեն կոալիցիոն կառավարություն, հա, եւ այս կոալիցիոն կառավարությունը լինի ժամանակավոր կառավարություն, եւ այս ժամանակավոր կառավարությունը կարողանա մոտ 2 տարի երևի կամ չգիտեմ ինչ վիճակ ժամանակում ձևավորել տանել երկիրը հանել այս ճգնաժամից, որի կարելի ասել այսպես կերում ենք այս 2 տարվա ընթացքում ինչ որ կատարել են իրանք, այս 2 տարվա քանդածը ավերածը հետ բերել, որ կարողանա ճիշտ կայել հետո, ճիշտ ընտրություններ կատարել, ոչ թե ուրա արածի վրա ընտրություն կատարել, այլ ընտրություն կատարել իրական պետության պետական մեջ մարդկանց միջոցով։ Ես պատահական չի, որ ես ստեղծել եմ այդ կառույցը, ստեղծել եմ այդ հասարակական կազմակերպությունը, ստեղծել եմ, եւ ում հետ որ նստում եմ, խոսում եմ, բանակցում եմ տղաների հետ, լիքը իմ զինակից ընկերների, նաեւ քաղաքական գործիչների հետ եմ բանակցում, խոսում, նաեւ մարդկանց, որոնք պատերազմի չեն մասնակցել, մարդկանց, որոնք մասնակցել են, մարդիկ ընդհանրապես ասենք կանայք, որոնք պատերազմի մասնակից չեն, բայց հետները նստում ես, զրուցում ես պետական ցավով ապրող մարդիկ են, մտահոգություններով ապրող մարդիկ են, եւ տեսնում ես, որ այս մարդիկ ուզում են, որ փոխվի ուրիշ բան, ուրիշ բան, երկիրը երկիր դառնա, հայրենիքը հայրենիք մնա, որ վերջապես։ Իդեպ այս հայրենիքի մտահոգությամբ ես ասեմ, դրսի ուժերը, մեր հայրենակիցները, որոնք գտնվում են այսօր արտերկրում, են գտնվում լիքը իրենց վեկերով, եւ նաեւ իրենց համոնտակ լիքը
Facebook-յան աջրում լիքը բաներ են խոսում։ Իրանք ներսը չեն պատկերացնում ինչա։ Ես հաջորդ իմ ելույթի ժամանակ չգիտեմ որ եթերում կլնեմ, կարողա իրար հետ նստենք այս եթերին հարցազրույցին նստենք, ես կներկայացնեմ նաև այն բոլորը ինչ որ մարդիկ կատարել են սրանից տարիներ առաջ, ովքեր փախել են որ արտերկրում ապրեն, ովքեր գնացան ցանկացել են արտերկրում ապրել, ովքեր դրանց հասցեինք խոսում շատ ավելի ուշ։ Ավուշը մեկ ամսվա ընթացքում ես կներկայացեմ թե իրանք ով են, ինչ կարգավիճակում են, ինչ նպատակներ ունեն, դրանց ուզածը ինչա, որովհետև եւ այդ խապկանքը նաեւ իրանց աչքի առաջ կբացեն իրանց աչքերին թե իրենց ինչա ներկայացնում։ Բայց այսօր ես կգնամ ճանապարհին մարդկանց հետ, ովքեր ինձ հավատում են, ում ես հավատում եմ, ում տեսնում եմ որ վաղը իմ պետության պահապաններն են լինելու, ապրել վերին պետության պետականության ցավով են ապրելու, և լինել են այնպիսի մարդիկ, որոնք գալու են այդ պետության հոգսը իրենց ուսերին առած տանեն, ասել թե որ մի կուսակցություն է դա, չեմ կարող, բայց որ լիքը կուսակցություններ կան, որոնց մեջ հասունացել է, որոնց մոտ հասունացել է այս ամեն ինչը, ու իրենք տեսնում են որ երկիրը կործանվան ագրում և հարկավոր է տղեկ ոտքի կանգնելու, փրկել ես ամենը, այդ նույն սպայակազմին եմ դիմում, որ իրենք տեսնում են վերջապես մտավորականության են դիմում, որոնք անհատ մտավորականներ, որոնք ունակ են ես ամեն ինչը վարելու, տանելու, անելու, իրանց նաև պետք է իրանք հասկանան, երբ մի ապրովին իրար շուտ ստեղծեն այդ կառավարությունը ստեղծել, ես էլ կդառնամ այդ ջատագովներից մեկը, կմիանամ իրանց կամ կմիանամ ինձ, չգիտեմ որս որին կմիանա, բայց մտածում եմ բան, ովքեր հայրենապաշտ են, ես կմիանամ նրանց։ Պարոն Նասյան, եւ եկեք ամփոփենք ձեր ամփոփիչ խոսքը, կոչը որն է։ Գիտեք, մի հատ հետարքիր անեկդոտ չեմ կարող չպատմել։ Չեմ կարող չպատմել, որովհետև այդ անեկդոտը շատ հարիր է այսօրվա ժամանակներին։ Ինչ որ մի երկրում հեղափոխություն է լինում այսպիսի, իշխանափոխություն է լինում այսպիսի, եւ նոր նախագահը գալիս է իր կաբինետ ընդունի, տեսնում է հին նախագահ իր տեղում փաստաթղթերն է հավաքում, որ դուրս գա։ Այս հին ղեկավարն ասում է, լսի, ասում է, ես քեզ ոչ չոք օգնել չեմ կարող, բայց ես 3 նամակ եմ թողել սեյֆի մեջ, խնդրում եմ այդ որ պետք է բացի հերթով կկարդաս այդ նամակները։ Դա ես նոր ղեկավարը նստում ա, սկսում ա աշխատել, ասում ա որ մի 7-8 ամիս ա տեսնում ա որ չի կարում ղեկավարել, ուժը չի պատում, ինչ որ խնդիրներ են անդադար առաջանում, չի կարողանում, եւ ասում ա լավ գնամ բացեմ տենամ, այն նախկին նախագահը ոնց էր աշխատում, գալիս առաջին նամակը բացում ա, տեսնում ա ամբողջ մեղքը բարդիր նախորդների վրա։ Ոն ասում եմ իշլա բան ասես, ու գնում ան նորից մի 7-8 ամիս բարթում ա բոլորի վրա մեղքը բարթում ա մյուս, չի ստացում էլի, չի կարողանում տանել, գասում ա լավ գնամ տեսնամ այն երկրորդ նամակում ինչ էր գրածել, գալիս է երկրորդ բանակը, նամակը բացում ա, տենում ա գրած ա ամբողջ մեղքը բարթիր ենթականների վրա, սա գալիս ա ենթականները, սկսում քֆրտել, հանել աշխատանքից, հետները չեմ աշխատում մյուս, ոնց որ կատարում այսօր մեր օրերի, շատ տիպիկ է, արյունի չի ստացում, ես մարդում ա չի ստացվում, որտեղ իրա պատկերացումներն այլ են, իրականությունը այլ բան է։ Արդեն չի ստացում, սա գնում մնում ամնում ամե, բայց ի՞նչ անում, ի՞նչ անում, ասում է լավ հիշեցի, գնում են երրորդ նամակը գարդա, գնում են երրորդ նամակը, բաց մտնում է գրածը, արա 3 նամակ գրի ու ռադդ քաշի տեղից, հիմա նույնը խորհուրդ եմ տալիս, մենք ուժ ասում ենք կուլա լսի, դու այդ 3-ն էլ արդեն կատարել ես, երրորդ նամակը գրի ու գնա տղա, դու ունակ չես երկիր ղեկավարելու, դու ունակ չես, դու այլ ասերման ես տանում մի ամբողջ ժողովրդի, դու ոչ ասում ես իմ բոլոր արժեհամակարգերին, պետությանին, երկրի, տղա հեռացիր, իսեր ասում, ներողություն որ ասում եմ, իսեր ասում, դարակ աստված չեն հասկանում ինչա, չեմ ասում նաև իսեր ժողովրդի, դա էլ չեմ ասում, որտեղ իրենք ատելություն են ժողովրդի, ասում իսեր քո բալեկի հեռացիր, հասկանում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Նասյան։ Ես էլ եմ շնորհակալ։